Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոցի եկեղեցու բակում հավաքված այս տղաները Արագածոտնի թեմի տարբեր եկեղեցիներում են սպասավորում։ Ամեն կիրակի շապիկ են հագնում, օգնում են իրենց քահանաներին։ Մայիսի 16-ը տղաները երկար կհիշեն, ընկերների հետ հոգևոր աստիճան են ստանում։ Թեմակալ առաջնորդ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պռոշյանի ձեռամբ Արագածոտնի թեմի 12 հովվություններից դպրական կոչման արժանացավ 40 դպիր։ Դպրական աստիճանը մեր եկեղեցու նվիրապետական կարգի առաջին աստիճանն է։ Եվ երիտասարդը պատանին Սուրբ Խորանի ծառայողը ստանալով դպրական աստիճան ստանում է պատկանելություն։ Ինքը պատկանելության գիտակցություն ունի արդեն։ Ինքը գիտի, որ պատկանում է մի մեծ ընտանիքի, որտեղ կան կանոններ, որտեղ կան սովորույթներ, որտեղ կա այդ ընտանիքի մեծ ընտանիքի, եկեղեցի ընտանիքի մեծ եւ գեղեցիկ գաղափարը։ Գիտակցությունը, որ նրանք արդեն եկեղեցու անդամ են եւ ունեն նվիրապետական աստիճան, ուղղակիորեն ազդում է վարքի, ապրելակերպի, նաեւ առօրյայի վրա, ասում են քահանաները։ Ծնողներն էլ են հաստատում։ Տղաները գիտակից ու պատասխանատու են դարձել։ Հասակակիցներից տարբերվում են իրենց հասունությամբ ու հետաքրքրություններով։ Միակ վայրը, որ ես կարող եմ հանգիստ լինել, որ ինքը եկեղեցում է։ Հատկապես երբ որ այս որոշումը կայացրեց, ինձ համար շատ հպարտանալու հուզիչ պահ էր եւ շատ ուրախ եմ ու այսօր մեծ ողջավորությամբ եկել եմ, որ մասնակցեմ այդ հնարավորությանը։ Իրենք կարդում են, իրենք պատրաստում են Սուրբ Հաղորդության գինին, իրենք մաքրում են եկեղեցին, իրենք բացում են եկեղեցին, որովհետեւ դպրական աստիճան ստանալով նաեւ իրավունք են ստանում եկեղեցու դուռը բացել։ Եպիսկոպոսը ընծայացուին տալիս է բանալի, մոմակալ եւ աստվածաշունչ։ Դպրական տվչությամբ տղաները իրավունք են ստանում կատարելու դռնապանի, ընթերցողի, ջահնկալի եւ երթմնեցուցչի պարտականությունները։ Մենք ընտրել ենք այդ ծառայողներից, ոչ բոլորն են։ Եվ եթե համեմատենք անցած դպրական տվչության հետ, թիվը գրեթե կրկնապատկվել է, այսինքն մենք ունենք աճ, մենք ունենք այդ նվիրումի ցանկություն։ Տղաների մի մասը շապիկ է հագնում ընդառաջելով ծնողների, տատի, պապի խնդրանքին, մի մասը գյուղի քահանայի հետ մտերմանալու արդյունքում։ Շապիկ հագել եմ 2024 թվականի մարտի 4-ին։ Ընդհանրապես խորհուրդ են տվել ընկերներս, հիմիկվա շապիկավոր եղբայրներս, որոնց հետ նաև այսօր պետք է ձեռնադրվեմ եւ ավելի շատ, այսպես ասած, ձգեց եկեղեցին դեպի իրեն, ինչ որ կապ կար եւ հիմա իմ անբաժանելի մասն է դարձել իմ առօրյայի։ Լինում են նաև դեպքեր, երբ տղաները հրաժարվում են եկեղեցական դառնալու մտքից։ Գրիգորն իր սպասավորության 3 տարվա ընթացքում երբեմն երկմտել է, բայց այսօր վստահ քայլում է դեպի եկեղեցի։ Ասում է սա ճանապարհ է, որի ընթացքն անվերջ է, պահանջում է անընդհատ առաջ գնալ ու կատարելագործվել։ Ինձ ավելի լավ եմ զգում եկեղեցում, ինձ համար անգամ այնպիսի օրեր են եղել, երբ որ ինձ կանչել են տուն, բայց ես եկեղեցու համար չեմ գնացել տուն։ Այդպես կապված եմ ես եկեղեցու հետ։ Սրբազան հայրը դպիրներին մաղթեց համարձակ լինել հոգևոր ծառայության մեջ, տարածել Քրիստոսի բերած հույսը, հավատը եւ սերը, բազմապատկել իրենց տրված շնորհները։ Անուշ Առաքելյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։